Ինչ որ հարցուն եմ ձեզ խնդրում եմ ուղղակի մի վարքյանն է տևելու ձեր պաշտոնավարման ժամանակ չէ ուրիշ բան եմ ասում ոստիկանության աշխատակիցները սպանել են գնացեք այսինքն դուք արդեն հասկանում եք հիմա առողջականի տեն մեկ լավ չի ինչ եք ուզում ասել հիմա վատանաստ է պաշտոնավարման ժամանակ որդու սպանել են հասկանում եք ինչ եմ ասում ես իրան Գյումրիում է սպանել Մուշի բաժնի պետը Հրաչի Սահակյանը եւ նրա օպերատիվ գծով տեղակալ Արա Ազնավուրյանը ընդունել են սպանության պատվերը եւ թաղի բարիկների թմրամոլների միջոցով իրականացրել որդու սպանությունը այսինքն պատվիրատուկա պատվերը ընդունել են փողով եւ իրականացրել ու տեսեք հետագայում 1-2 ամիս անց հետաքնության մարմին որպես ամբողջ հետաքնություն իրանք են իրականացրել դրանից հետո իրենց դիմումի համաձայն ազատվել են աշխատանքից քրեական գործով ցերկ բերված նյութերի համաձայն Հրաչի Սահակյանը եւ Արա Ազնավուրյանը կասկածվում են, որ իրանք ընդունել են պատվերը, միգուցե դուք տեղյակ չեք, միգուցե եւ ընդհանրապես ցես չեն հայտնել, 14 թվականին ա եղել դա, մինչեւ հիմա դատախանություն ա գրում, իրանք հարցակնվել են երկուսն էլ եւ Հրաչի Սահակյանը դատախազություն դիմել եք։ Դիմել եմ, հաղորդումներ եմ տվել, ոչ մի բան, հենց դատախազությունն ա կոչվում էս ամեն ինչը, որովհետեւ իրանք են կախատեսված ելքը որոշել էս գործի։ Հարցն այն չի, որ մենակ ձեր հետ ա կապված, ուղղակի ես ուզում եմ հասկանալ սա ընդհանրակարգային պահ է։ Չհասկացա Ուրիք ինչ անշան մենակ ձեր հետ կապված։ Ասես ոստիկանության համակարգի աշխատողները եւ դուք որպես պաշտոնատար անձ որպես համակարգի տվյալ ժամանակահատվածում ղեկավար, այո, իրականացվել է, բայց դա ունեցել է իր հետագա ընթացակարգը փորձը կոչելու։ Ես այդ առումով եմ ցես ուզում ասել։ Հիմա իրանք հարցակնվել են։ Ես օգնել ձեզ։ Ես հասկանալ դուք տեղյակ եք, ես շատ եմ ուզել ձեր հետ հանդիպել բազմիցս։ Հունան Պողոսյանն է ընդունել ինձ քրեական գլխավոր հետախուզան Վարշիցյան Ասատրյան, եթե չեմ սխալվում, ձեզ հասցեագրված դիմումներ են եղել, բոլորը ուղարկվել են քննչական մարմին, դատախազություն, բնականաբար այդ քրությունների պատասխաններով ցույց է տրվել, որ այ ընդեղ պետք է լուծվի հարցը։ Ծառայ Ական քննություն չի նշանակվել նրանց նկատմամբ, որովհետև նրանք արդեն իրենց դիմումների համաձայն դուրս են եկել, այո, ընդամենը հետաքննության ընթացքում 3-4 ամիս անց դուրս են եկել իրենց դիմումի համաձայն։ Զգուշացրեք, հա։ Հարցը կայանում է նրանում, պարոն Գասպարյան, որ ես քանի որ դուք միշտ հետևողական եք, ձեր կոլեգիային լիստերում միշտ ասում եք, որ տականքներին հանելու եք համազգեստի միջից, ես շատ եմ ուզում, որ ձեզ անձամբ տեսնեի ու ասեի, որ տականքները այստեղ են, ոստիկանության աշխատողը սպանության պատվեր է ընդունում։ Հրաչի Սահակյան, Մուշի բաժնի պետն ա եղել։ Vahtan Nadaryanն ա եղել այն ժամանակ Շիրակի մարզային վարչության պետը, որին այդ տարիների ընթացքում ծեր կողմից պաշտոնան կարվել հենց ծեր կողմից, եւ նաեւ Արա Ազնավուրյանը օպերատիվ գծով տեղակալն ա եղել Հրաչի Սահակյանի։ Սրանք երկուսով ընդունել են Լուսինե Կինոսյան տվյալներով կնոջ պատվերը, եւ այս թափ տպուկ մարզպետարանում Շիրակի մարզպետարանում պաշտոնա զբաղեցրել, ում հետ ունեցել եմ անձնական վեճ, անձնական թշնամանք եւ նա ոստիկանության աշխատողների միջոցով բնականաբար պատմությունը նշանված Տղան նշանված ա եղել։ Չէ, դա չի։ Ու հիմնականում այդ կնոջ հետ են իրանք գործարքի մեջ մտել, որովհետև հախերը տվող այդ կինն ա եղել։ Ակնկալում են զանել։ Ես ուզում եմ հասկանալ ձեր պաշտոնավարման ժամանակ եղել է դուք միգուցե տեղյակ եք, միգուցե տեղյակ չեք։ Ի սկզբանե ես փորձում եմ աշխատանք տանել այդ գործի ուղղությամբ։ Իրանք հարցակնվել են, իրենց դեմ փաստեր են տրվել։ Իրանք չեն կարողացել այդ փաստերի տակից դուրս գալ։ Հարցակնվել են, այո, դատախազություն չունենք մենք։ Այսօր ասում եմ, որ դատախազություն մենք չունենք։ Այսօր դատախազությունը ձեռքերը ծալած նստած է առանձնապես ծանր հանցագործությունների կոչում եւ ես դա հայտարարում եմ բացեի-բաց բոլորի մոտ։ Եվ նախկինները եւ ներկայիս գլխավոր դատախազը կոչում այս բոլոր հանգամանքները։ Պատրաստ են պատասխան տալու յուրաքանչյուր բառի համար։ Կարծում եմ ձեր համառությունն ու հետողականությունը կբերի արդյունք։ Գիտեք ինչ կա, ես որդի եմ կորցրել։ Ես երբևիցե չեմ կոտրվելու։ Ու ես միանշանակ ես էլի նշեմ, այդ անձինք հարցակնվել են դատարանում, խայտառակ վիճակի մեջ են ընկել, օպերատիվ խումբը, որը գնացել է դեպքի վայր, մոտ 6-7 ոստիկաններ հարցակնվել են, ու այդ ոստիկանների տված տվյալները անգամ շատ մեծ հետաքրքրություն են ներկայացնում գործի համար, ովքեր նշում են, թե ինչի են 20 րոպե ուշ գնացել դեպքի վայր, որտեղ իմացել են, որ արդյոք ինձ սպանել են, իմացել են ուր են գնում։ Սա է ամբողջ խնդիրը։ Նադարյանի, հա, Նադարյանի։ Ես այս հարցազրույցը եմ տալու, լսեք։ Հիշեցիք իրեն, որ իրեն ինչի համար եք ազատ։ Դե չեմ կարող հիշեմ, ինչ մի բան արել է, անել է։ Պետական պաշտպանության ինչ որ վարչության պետի էլ էիք, ոնց որ Մակարյան, եթե չեմ սխալվում։ Դե գիտեք ինչ կա, աշխատանք եղել, բաներ եղել, մարդ են կանել, մարդ։ Հասկանալի է, ուղղակի ասելս էնա, որ այդ հետաքննությունը իրանք են կատարել, փչացրել են ամբողջ գործեն օպերատիվ հանձնարարությունները, որ քննիչը տվել է իրանք։ Հնչական էր, դատախազություն ախր։ Ձեր կրությունները, գիտեք ինչքան են այս դիմումներ, փողոքներ հասցեագրվել։ Ես չեմ կարծում, որ ինչ-որ դիմում հասցեագրվել են իրանք, որովհետև նախաքննությունը այնտեղ անցած էր։ Ուղղակի հարցը էնա, որ վարույթն իրականացող մարմինը օպերատիվ հանձնարարություններ տվել է ի վերջո ոստիկանությանը, որպես հետաքննության մարմին։ Եվ այս տականքները, ըհը, հիմա տեսեք այս տականքները, տեսեք հիմա սրանք, հասկանալի է, ես ուղղակի ուզում եի ձեզ հետ հանդիպել հենց կոնկրետ այս հարցը քննարկել, եթե անգամ ես հիմա չունենամ դրական պատասխան կամ ինչ որ պատասխան, գոնե վստահ եմ, որ դուք իմացաք այս մասին։ Գոնե վստահ եմ, որ դուք այս հարցով գոնե ինչ որ կերպ կմտածեք այդ մասին։ Շնորհակալ եմ շատ։ Պարոն Գասպարյան։ Չկա այդ ձևան, թողեք ես բարձրանամ վերև, հա։ Բայց մի հարց։ Չի լինի հարց։ Դուք գիտեք, որ ես շատ եմ մեղադրում տարբեր բաներում, լիազորություններ։ Գլուխները պատին են տալիս, մի դա գնացեք հաստեղից։ Ձեզ էլ մեղադրում են անկապ հարցեր պատասխանել տալով։ Անկապ հարցը ո՞րն է։ Շո գնացեք, թողեք ես անցնեմ։ Դուք էլ ձեր դատախազությունը գնաց տեղ դեմիցս։ Զզվացրի կարա։ Թողեք հասնի տեղ, հա։ Այնալեն էս պահին գործը ինչ փուլում է գտնվում, ով է մեղադրյալ, այդ ձեր ասած պաշտոնատարանց ինքնավարդյալ թորին են թողել։ Ոչ, ցավոք սրտի ոչ այդ պաշտոնատար անձանց վերաբերյալ առանձին հաղորդումներ են տրվել եւ կոնկրետ գլխավոր տվյալահաշվության ջանքերով կոծկվում են այդ ամեն ինչը, պատշաճ նախաքննություն չի իրականացվում, արդեն ակնհայտ է թե ինչի համար, որը որից հետո է։ Հիմա ներկա պահին գործը տվյալահաշվության փուլում է, արդեն 5-րդ տվյալավորն է մակագրվել այս գործը, սա արդեն 8-րդ տարին է, այս գործը չի ստանում իր վերջնական հանգուցալուծում, ինչը խիստ ծիծաղելի է, որովհետև այստեղ պետական կամք չկա եւ ակնհայտ է, որ ներքին փոխհամաձայնություն կա այս գործը կանխատեսված ելքով ավարտելու համար։ Հիմա նոր դատավոր են նորից նշանակել, թվով 5-րդ դատավորն Հայկ Իսրայելյանն էս վերջերս որ երթվեցին փետրվարի 2-ին ԲԴԽ-ն նոր դատավորներ ուղարկեց Շիրակի մարզ, այս Հայկ Իսրայելյանը բարույթ ընդունել փետրվար ամսին, նիստը նշանակել հուլիս ամսին։ Այսինքն գործը պահ են տվել այս դատավորին, դրետակը նստել է վրան։ Օժիտ այս գործը տանելու ինչ անելու, ես չգիտեմ, ես խորը կասկածներ ունեմ, որովհետև այս գործը այն տպավորությունն է, որ պահ են տվել այս դատավորին ուղակի։ Մակագրել է եղել մահանա, պահ են տվել, տանի մի 3 ամիս պահի տենա վերջի ինչա լինելու։ Մինչև այդ եղել է եւս նորանշանակ մեկ այլ դատավոր երկամսյա ժամկետով Արամայիս Ասատրյանը, սա էր դրանից առաջ Նարեկ Պեգլարյանն էր, 2 տարով սա էլ եկավ, ու սենց ամենքի իր հանցավոր հետքերը թողեցին այս գործի վրա գնացին։ Մոտ 8 տարի, այո 8-9 տարի էս գործը սենց տվյալահաշվության փուլում է, հիմա էլ մեղադրող փոխվեց, մեղադրողը իբր դիմում է գրել, ազատվել է աշխատանքից, էս էլ է խիստ կասկածելի ու տարօրինակ իրավիճակ, հանցագործ էր այդ մեղադրողը Գրիգոր Ամիրյան, իր վերաբերյալ հաղորդումներ են տրվել, հիմա նոր մեղադրող ինչ որ նշանակել Տաթևիկ Հուկասյան, ես հանդիպել եմ իր հետ, ճանաչում եմ անձամբ եւ արդեն թոքերը կաշտացել եմ այդ տվյալահաշվի, թե օրինակ որ կա տվյալական նիստին ինչ կարա անի։ Առնվազն մեղադրյալի մեկ այլ պաշտպանի դերում է հանդես գալու, ինչպես իր նախորդը։